Ադրբեջանի գլխավոր դատախազությունը խաղաղբնակիչներին նախազգուշացրել է օկուպացիայից ազատագրված տարածքներ այցերի անթույլատրելության մասին։ Չնայած բազմաթիվ նախազգուշացումներին, քաղաքացիները շարունակում են այցելել այդ տարածքներ և ականների պայթյունի հետևանքով մարդիկ զոհվում կամ ծանր վիրավորվում են։ Քանի դեռ օկուպացիայից ազատագրված տարածքները ամբողջովին չեն ականաձերծվել, այդ տարածքներ անօրինական այց ցերը կարող են վտանգավոր լինեն մարդկանց կյանքի համար, ասված է գլխավոր դատախազության հայտարարության մեջ։